Ժողովուրդ ջան, բարև ձեզ, էլի ես եմ։ Հիմա մի հատ բան եմ ցույց տալի, անկեղծ ասած, հիմա ինձ չեմ կարող պահեմ, խնդալուց մեռնում եմ։ Հիմա ես այս գյուղերով գալիս էի, ճանապարհին ՔՊ-ի նոր տեխնիկան եմ տեսել, ոնց ա որ մարդիկ գյուղերը սրսկում անում։ Անկեղծ ասած, ես հիմա իմ խնդալը չեմ կարող պահեմ։ Հիմա ցույց կտամ, թե ինչ տեխնիկայով մարդիկ սրսկում են անում։ Գևորգ Պապոյանը մի հատ հոյակապ տեխնիկա է տվել։ Գագիկ Ծառուկյան ջան, էլ տեխնիկա մի տուր գյուղացիքին նվեր, ցավը տանեմ, հələ դու տես Գևորգ Պապոյանը ինչ տեխնիկա է նվեր տվել։ Էհե, ժողովուրդ ջան, հələ նայեք, այսօր թազա տեխնիկան է, հələ նայեք։ Մարդը սրսկում անում, հորս արեմ։ Երրորդի տակ, երրորդի։ Իրականությունը նայեք ոնց է։ Մարզերից, նայեք, նայեք, ռեգուլյորովկա է տալի։ Դաժե մարզերից գալիս են, որ այս տեխնիկան տանեն, իրանք էլ սրսկում անեն։ Գևորգ Պապոյան, սաղ մարզերին այս տեխնիկաներից ապահովա, աղբոր պես ինչ կլինի։ Հələ նայա, նայա, ինչ ուժեղ սրսկում անեմ, հորս արեմ։